Ամսի 2-ին է լույս վերջի անգամ իր հետ զրուցել, բայց ամսի 4-ին տղայիս ինչ-որ նամակ գրել է, հետո ուրը 5-ի օր բայց իմացան, որ ամսի 4-ին է դեպիրում են ամի։ Արի։ Արի։ Շատ իրա առած ամեն մի մանդուկը, ամեն մի ժպիտը, շատ ենքան բան էր կա, որ դասիք ծնողի համար ուրիսը հանչում, շատ ժամանակ ասում են այդպես մանդուկն է, որ ներկայացնում ենք, կաղամտաց են ինչա չի, որ ներկայացնում են, բայց մեր համար ամեն ինչա, բայց մեր կողմից պարծենում են, որ ասեմ հպարտանում են, որտեղ մենց իրոք հերոս եմ, այս մի քիչ իմ այդ տարիք երեխան, որ մտածում ենք կավայիք չպատկերացնել, բայց չգիտեմ, իրոք հպարտանում ենք, իրան մաշատ երեխեք է, իմ երեխու հետ նույն պահին լարկը, նույն այդ պահին արամայսը հպտեղնում մահացել, սա կապում ենք իտիսակ երեխեք հիմա իր հետ, ընտանիքների հետ, փորձում ենք կիսվել, իրար օգնել, մխիթարվել, բայց ամեն դեպքում Աստված մխիթարում ա, ուժ ա ամիս մեզ չգիտեմ ինչ ասեմ։